Հարգելի գործընկերներ, պարոն վարչապետ, իմացի պարոն վարչապետ, բայց կարող ասեմ, ինչ չասեցի պարոն վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար, ուզում եմ ձևական կողմը թողնել, բովանդակային քննարկում անենք, դրա համար չասեցի։ Հիմա ունեմ որ մեքենայով գալիս է ազգային ժողով, ռադիոյով լսում եմ հետևյալ միտքը, վրացի փորձագետ, հայտնի գյուղատնտես ասում է, մենք կորցրել ենք վրացական գյուղատնտեսությունը։ Միայն մի պատճառով, որ առանց հաշվարկելու սահմանները բացել ենք և թուրքական, էժան, գյուղատնտեսական ապրանքները այլևս գրավել են մեր շուկան և մեր գյուղատնտեսությունը գոյություն չունի։ Բայց որպես լավ հարևան մեզ խորհուրդ է տալիս, ասում է, բարեբախտաբար Հայաստանում այսպիսի վիճակ չկա և նշում է, որ ընդամենը որոշ ժամանակ առաջ եղել է Հայաստանում և խանութներով հիմնականում տեսել է հայկական արտադրության գյուղատնտեսական ապրանքներ 80%-ով, իր խոսքերն եմ ասում։ Եվ մեզ շատ բարի խորհուրդ է տալիս որպես լավ հարևան։ Ասում է, սիրելի հայր, եթե հանկարծ պետք է ապաշրջափակման պրոցես սկսեք, նախ եւ առաջ պաշտպանեք ձեր շուկան, որ մեր օրը չգնեք։ Այսինքն մենք մեր լավ հարևանից պետք է նաև լավ դասեր քաղենք և պատրաստվենք, եթե այո, իրապես տարածաշրջանային զարգացումները բերելու են դրան, որ մենք պետք է ճանապարհների ապաշրջափակում ունենանք, պետք է դրան պատրաստվենք, մեր ներքին շուկան պաշտպանենք անպայման։ Եվ առևտրի համաշխարհային կառույցները և բոլոր մյուս երկրները ազատորեն օգտվում են այդ հնարավորությունից։ Քո սեփական հայրենական արտադրությունը պաշտպանելու գործիքակազմ պետությունը ունի և պետք է պատրաստվի, եթե նման գլոբալ պրոցեսներ են սպասվում, և ոչ թե պետք է պատրաստվի մեկ տարի առաջ, այլ տարիներ առաջ։ Այսինքն մենք խնդիրներ ունենք, որոնք այսօրվանից պիտի մեզ հուզեն և մենք պետք է նախապատրաստվենք դրան։ Տնտեսության հետ կապված գյուղատնտեսության նախարարության համար ես միշտ պայքարել եմ և նախկին իշխանությունների ժամանակ և ներկա իշխանության, որ գյուղատնտեսությունը որպես նախարարություն պետք է մնա մեր օրակարգում։ Գյուղատնտեսության նախարարությունը խիստ անհրաժեշտ է, որովհետև պարենային անվտանգության խնդիր է լուծում առաջի հերթին։ Տպավորություն կա, որ այս լայն աշխարհում ինչ պրոբլեմ կա գնելու բանջարեղեն, հաց և այլն և այլն։ Իրականում այդպես չի։ Աշխարհը ժամանակ առ ժամանակ ունենում է պարենային անվտանգության խնդիրներ, և մենք որպեսզի չգա այդ օրը նոր պատրաստվենք, այսօրվանից մեր գյուղատնտեսությունը պետք է պաշտպանենք, և պետք է պաշտպանենք հենց համակարգային իմաստով, ունենալով, ձևավորելով գյուղատնտեսության նախարարությունը։ Ես նույնիսկ այդ կառավարության ձևավորման ժամանակ առաջարկեցի, որ չկոչվի էկոնոմիկայի նախարարություն, կոչվի գյուղատնտեսության նախարարություն, էկոնոմիկա ներառենք դրա մեջ, որովհետև գյուղատնտեսությունը ամենակարևորն է մեր երկրի համար։ Այն ինչ ես ասում եմ, բացարձակ ճշմարտություն չի, բայց ես այդպես եմ մտածում։ Մասնավորապես ներդրումների հետ կապված բազմաթիվ քաղաքական օպոնենտներ նշում են, որ ներդրումները իսպառ բացակայում են Հայաստանի տնտեսությունից։ Հետարքիր մի միտք ասեմ, որը հավանաբար մեր տնտեսագետների շատերը այդ ուղղությամբ չեն մտածել, համենայն դեպս չի բարձրաձայնվել։ Մենք նշում ենք, որ 750 միլիոն եվրոյի եվրոբոնդեր ենք թողարկել և այդքան գումար ենք ներգրավել մեր տնտեսության մեջ։ Ոչ ոք չի մտածում և չի արտահայտում և չի ձևակերպում, որ ամենալավ ներդրումը հենց այդ ներդրումն է։ Այսինքն, եթե մեկը բերի 200 միլիոն մի հանքարդյունաբերության մեջ, դնի մեքենաներ առնի, տեխնիկա բերի, աշխատանքներ անի, դա կհամարվի ներդրում, բայց որ ուղիղ փող է տվել քեզ, եվրոպական երկրներ, արտաքին շուկայից դու 750 միլիոն ազատ գումար ես ներգրավել, դու դա չես կարողանում ձևակերպել որպես ներդրում։ Իմ կարծիքով լավագույն ներդրումը հենց ազատ գումարների ներգրավումն է, որը մենք կոպիտ ասած, ժողովրդի լեզով ասած, թուղթ ենք վաճառել և 750 միլիոն եվրո ներգրավել ենք մեր տնտեսության մեջ ազատ տնորինման։ Այսինքն, եթե մեզ որևէ ինվեստիցիա տան, մեզ պետք է տան առնվազն 30% ծառայությունների համար, մոնիտորինգի համար և այլն, բայց երբ որ ուղիղ գումար ենք բերել 750 միլիոն եվրո, այդ մասին չենք ասում, որ դրանից լավ ինվեստիցիա, էլ ինչ եք ուզում, ինվեստիցիան ինչ ձև եք պատկերացնում, դու ազատ գումար, դու թուղթ ես վաճառել ընդամենը, կոպիտ ասած, իհարկե կառավարության պատասխանատվությամբ ես վաճառել, բայց դու ներգրավել ես 750 միլիոն եվրո գումար, որը կարող ես քո տնտեսության ցանկացած ուղղությունը զարգացնել։ Եթե դրան գումարենք 200 միլիոն եւս ինվեստիցիա ունենք, արդեն 1 միլիարդի ներգրավելա ուղիղ ինվեստիցիա, ամենաուղիղ,
ոչ թե հանքի մեջ, ոչ թե որևէ մի սեփական կապիտալով աշխատող ընկերության մեջ, այլ ուղիղ պետության վստահությամբ դու ներգրավել ես լուրջ ինվեստիցիա, եւ դրանը դու չես դրում ինվեստիցիա։ Դիմացինդ էլ, ասում եմ, դու ոչ մի 10 դրամի ինվեստիցիա չես կարողացել քո տնտեսության մեջ ներգրավել։ Այսինքն իրեր իրենց անունով կոչելու հմտություն, կասեմ, կամ կարող պրոֆեսիոնալիզմը բացակայում է հաճախ մեր հանրային քննարկման տիրույթում, կամ չարամտություն կա դրա մեջ, չնկատել այն, ինչ որ իրապես հնարավոր է եղել անել։ Տնտեսության զարգացման մյուս կարևորագույն գործոն, որ հաճախ շարարվում է, նույն վրացի մասնագետը Շենգելյա ազգանունով ասում է, Հայաստանի տնտեսությունը կովիդի ժամանակ լավատեսությամբ ամենաքիչը դուրս է տարածաշրջանում, դա ասում է վրացի մասնագետը, ես չեմ ասում, վրացին ասում է հայկական տնտեսությունը ամենաքիչը դուրս կովիդի ժամանակ, բայց մենք, որ եթե մենք քննարկումները առողջ չլինում, դա տպավորությունն է, որ կովիդի ժամանակ մեր տնտեսությունը զրոյացվել է, այնիշ տնտեսության որևէ ճյուղ չի դադարել, բացի այն, ինչ որ կովիդի պատճառով աշխարհի բոլոր երկրներում զբոսաշրջություն չկա, հյուրանոցները փակ են, հասարակական սննդը չի աշխատում, իրենք դրանը դրել են լոկդաուն, եւ այդ լոկդաունը ենթարկվում են ընդամենը որոշ ժամանակ առաջ ես արաբական եմիրություններում էի, փորձեր առանց դիմակի մեկ քայլ դուրս գայիր, տաքսի նստելու համար եթե հանգարճ դիմակով չէիր $1000 տուգանք էր, եւ չէիր գտնի ամբողջ արաբական եմիրությունը Դուբայում մի հոգի չէ գտնի, որ առանց դիմակի լինի, բայց մենք չենք դիմակ չենք դնում, ոչ մի բանի չենք ենթարկվում, հիմա ասում ենք պատվաստումներն էլ, ես պատվաստելուց հետո մարզ եմ գնացել, ովից տեսա, ասում եմ, պարոն Բագրատյան, բայց ինչի՞ եք պատվաստվել, հա, բայց ո՞նց կարելի, ասենք ինձ ամենաթանկ մարդիկ, ասենք ես չի որ օտար մարդիկ են ասում, բայց ո՞նց, բա հիմա ի՞նչ արել, դու ասում ես, ես վստահ եմ, որ չեմ մեռնելու, խորհուրդ կտամ, որ բոլորս էլ դա անենք, չմեռնենք, հիմա մնացած ձեր որոշելու հարցն է, այսինքն մենք բաներ կան, որ շատ տրիվիալ ճշմարտություններ չգիտես ինչին սարքում ենք, անհասկանալի բարդ պրոցես է, վերջը Բիլ Գեյտսն ասում է, մարդու լավագույն գյուտը պատվաստումն է, ասում է, ես զարմացել եմ, որ այսքան ժամանակ չէի հասկացել, որ մարդկությունը ինչ գյուտ է այդ պատվաստումը գտնելով, Բիլ Գեյտսն ասում, որ աշխարհի համար մեկ հարուստ է, բայց ասենք մեր գյուղի Վալոդն ասում է, պարոն Բագրատյան, ասում է, զգուշ եղեք, հա, չի պդրել են բրետ, հիմա որտե ուզեն կեթաց, հա, ոնց կասեն, այնց համոզված ասում, որ սկսում ես մտածել, կարող ես բան կամ մենք խաբար չենք, ասած իմաստին է, որ մենք հաճախ ծայրահեղ տրամաբանությամբ ենք դատում, եւ այդ ծայրահեղությունը պետք է ի վերջո մի օր թոթափենք, կամ ասենք առավոտ արդեն ես լուրերի մի հատ հոսք ատարի, ասում ես ապոկալիպսիս, աշխարհը շուռ է գալիս, շուտ ոնց փրկվենք այս պահին, ասենք մտածում ես լվացվեմ, շորերս հակնեմ նոր, թե ասես մի անգամից դուս փախնեմ, այնպես լուրերի այնպես պայծյունը առաջանում առավոտը շուտ, բայց ընդամենը ասենք որոշել են, որ մեր ներվերի հետ խաղան և ժողովրդին անհանգստության մեջ պահեն, մեր մամուլը չորրորդ իշխանությունը լուրջ ազդեցություն ունի պրոցեսների վրա, և հիմա մենք ընտրության շեմին ենք, ես տպավորությունն եմ, որ այդ մամուլը ամեն օր խելագարության է հասցնում մարդկանց, ես ասենք ամեն օր ստիպված եմ լում տասնյակ մարդկանց ասել, որ այս լուրը սուտ է, այս լուրը չի համապատասխանում իրականության, ասենք առավոտ շուտ մեկը գրել է, որ ռուսական մի թերթում տպվել է, որ Հայաստանի վարչապետը դիմել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարին, որ պատրաստեմ 50%-ը Ղարաբաղի հանձնեմ, քանի որ երկու կոմի ձեն չեն հանում, համարենք սա սուր ճշմարտություն, ու մի տասատ նամակ եմ ստանում, պարոն Բագրատյան, կարող է տես բանկա, տակնե գրել են այս փաստը, այս փաստով մենք մտնելու ենք դավաճանության հոտվածով, բոլոր նրանց, ովքեր քվեարկեն վարշապետի օգտին, ուրեմն նրանք այս փաստով արդեն դավաճանել են Հայաստանի Հանրապետությանը, հե հիմա այս իրողություններից ելնելով ես ուզում եմ ասեմ, մամուլը լինի, թե նաև ենք խոսեցինք, մեր գործընկերը նշեց արդարադատության համակարգ դատարանները և մեր վերաբերմունքը, օրինակ ես վարչապետի հետ համաձայն չեմ, որ մենք այդ ազատությունը դատարաններին տվել ենք, մենք ինչ էինք երազում անկախ դատարաններ, բայց մենք անկախ դատարան դեռ չենք ստացել, մենք իշխանությունից անկախ դատարան ենք ստացել, մնացած ամեն ինչից կախված են դատարանները, բացի իշխանությունից, բայց արդյոք մենք դա ենք երազել,
Կամ իսկ ո՞վ է, պարոն վարչապետ, որ ասում եք ձկնորսները կվճարեն եւ ձկնորսությամբ կզբաղվեն, դա լավ լավ հնարավորություն է։ Այո, լավ հնարավորություն է, բայց ինչի՞ պիտի մենք համաձայնվենք, որ մեկ ձկան համար վճարեն 100 հատ բռնեն։ Մենք կարող ասրանով, իրան մենք ազդակ ենք տալի, որ այնքանով որքանով օրենքի մեջ տեղավորվենք, ոչինչ Միչենկոմը, ես կողմ եմ օրենքի դիկտատուրայի, ես դրա համար եմ ասում, ես հասկանում եմ, որ աստիճանաբարի կողմնակից եք, բայց ես կողմ եմ, որ օրենքը դիկտատուրայով թելադրի օրենքը, ես չեմ ասում մարդու դիկտատուրա, ուժի դիկտատուրա, օրենքը դիկտատուրա պիտի ունենա, կարգապահություն պիտի լինի, որ մենք կարողանանք առաջ գնալ, այլապես Ամուր ձեռքի կարիք զգացող ժողովուրդ կա։ Պարոն Բագրատյան, ճիշտ եք ամեն ինչում, բայց ժամանակը շփարվել է։ Շնորհակալություն։